Մեծամար եւ Արցախ եւ Սյունիք բոլորը անվտանգային խնդիրներ են։ Մենք ունենք այնտեղ հումանիտար խնդիր կապված գազատարի հետ։ Բոլորս գիտենք։ Ադրբեջանական կողմի այդ հայտարարությունները սա ընդհանուր խուճապային դրամատրություն ստեղծելու, վախի մթնոլորտ ստեղծելու, ընդհանուր առմամբ հայաթափման գործընթաց, այսպես նախաձեռնելու միտված քայլեր են եւ քայլեր են իրականացվում, որպիսի ընդհանուր այսպես լարված վիճակը պահպանվի։ Ես ձեզ առավոտվա դրությամբ ասեմ, երբ որ ես եկել եմ եւ այստեղ ամբողջ ընթացքում եղել եմ լիստի, այդ պայծրությամբ ես տեղեկացված եմ եղել, որ իրավիճակը կայուն է, սակայն ես չեմ կարող ասել կայուն, որ խնդիր չկա, այսինքն կա որոշակի լարվածություն եւ մեր յուրային ստորաբաժանումները զգոն են